Արկադի Զաքարյան, Մյուրիշենի Ագո, 32 տարեկան էր, երբ սկսվեց Արցախյան շարժումը։ Զաքարյանն ապրում էր Աշխաբադում։ 1990 թվականին, երբ սկսվում են ռազմական գործողությունները, թողնում է ամեն ինչ ու ընտանիքի հետ վերադառնում հայրենի Մյուրիշեն, որտեղ կազմակերպում է գյուղի ինքնապաշտպանական ջոկատը։ Վերջինիս հիման վրա հետագայում ձևավորվում է Մյուրիշենի գումարտակը։1992 թվականի հունիսին ադրբեջանական զինուժը համալրված Կիրովաբադի խորհրդային 4 բանակի 23-րդ դիվիզիայի ուժերով լայնածավալ հարձակում սկսեց Արցախի վրա։ Շահումյանի շրջանի գրավմամբ ոգևորված թշնամուն հաջողվեց գրավել նաև Ասկերանի շրջանի Դահրազ և Ակբուլակ գյուղերը, որտեղից բացվեց ուղիղ ճանապարհ դեպի հարավ Մյուրիշեն, որից այն կողմ Ստեփանակերտն էր։ Հիմա մենք պիտի կռվենք Արցախի համար, Արցախի հողերը ազատագրելու համար։ Եթե մենք սաղ մնանք, մենք պիտի կռվենք, մի չվեր կռվենք։ Բանը կարող է մենք չլինենք, բայց պիտի մենք մեր սերունդին են ձևը դաստիարակենք, որ ինչքան մենք ապրենք, այնքան պիտի կռվենք, նպատակս հետա, որ մենք կռվենք մեր ազգի համար, մեր հողերը վերադարձնելու համար։ Մյուրիշենի համար սկսվում են ծանր մարտեր, որոնք ավարտվում են ադրբեջանական գրոհի կասեցմամբ։ Արկադի Զաքարյանը ծանր վիրավոր տեղափոխվում է Թիկունք և միայն 9 ամիս անց ապաքինվելով անմիջապես վերադառնում է հայրենի գյուղ, իր ընտանիքի ու գումարտակի մոտ։ Եկ մոյդ խտտին կինա, մտ հայդի եմ, մատ այմ։ Սիտի գեյ։ Եկ, ես։ Ինչս բալ։ Ինչկա, ինչկա։ Ինչա գորդ է։ Կարմակ, բոստանը պենի կարմակ բարը։ Մոված է պա, ինչա։ Մոված է պրծե։ Սնանում պաղավորի պրսանում։ Նավա, Մյուրիշենի Ագոն, ինչպես հրամանատարին ճանաչում էին պատերազմի ընթացքում, խիստ կարգապահության կողմնակից էր ու ավակ ընկեր, գիտեր, ինչպես նույնիսկ ամենածանր ժամանակներում ոգևորել զինակիցներին ու տեղի բնակիչներին։ Մեր հերոսներին, որ մենք ուզում էինք հիշատակել մեր Անդրանիկին, մեր Դրոյին, մեր Նժդեհին, չէին թողում, դասերի ժամանակ դպրոցներում չէին թողում, որ իրանց մասին խոսենք, բայց մենք պիտի դասերակենք մեր սերունդին, որ պիտի խոսեն Վարդանի նմաններին, Աշոտի նմաններին, Արմենի նմաններին մասին, պիտի մենք խոսենք ու այնպես անենք, որ մեր երեխերքը չմոռանան, գրքերում գրենք, դասագրքերում գրենք դրանց մասին, հուշարձան կանգնացնենք, մենք պիտի այն ձևը անենք, որ այդ ձևը ուշ չլինի, այդ ձևը գերիշխանություն չլինի, որպեսզի մենք ազգային ենք, մեր ազգի հերոսներին չմոռանանք։ Զաքարյանը զոհվում է դիպուկահարի կրակոցից 1994 թվականի ապրիլի 16-ին, հրադադարի հաստատումից գրեթե 1 ամիս առաջ։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։